Եստի տավորյալ անունես չտվեցի, որովհետև խնդիրը քաղաքական թիմի անդամ լինել չլինելու մեջ չէ։ Կան բազմաթիվ մարդիկ, որոնք քաղաքական որևէ թիմի անդամ չեն, հանրահավաքներին չեն մասնակցել, այլ ուղղակի մեղադրվում են տարբեր արարքների մեջ, որը էլի վտանգավորություն չի ենթադրում հանրային կյանքի, կամ իրենք այնպիսի ազդեցիկ մարդիկ չեն, որ կարողանան ճնշում գործադրել կողմերի վրա, այդ մարդիկ նույնպես կալանավորվում են։ Այդ մարդկանց մասին, որովհետև քաղաքական թիմի անդամ չեն, որևէ մեկը չի բարձրաձայնում, բայց այդ մարդիկ ամիսներով շարունակում են մնալ կալանավայրում, սպասելով, թե դատը երբ կլինի, կամ այդ դատական ծանրաբեռնվածությամբ նիստերը երբ կավարտվեն, այդ մարդը հասկանա ինքը դատապարտվում է, թե չի դատապարտվում։ Ես համատարած են, դուք էլ կարող, ինձանից լավ գիտեք այդ փաստերը։ Ես ուղղակի կոնկրետ օրինակ ունեինք, որ ուշագնացություն է եղել, կին է, երկու անչափահաս երեխաների մայր, այդ ակնհայտ դեպքն էլ ունենք։ Ես ուղղակի ուզում եմ ասել, բա այդ ծախսերը, որ անում ենք, որ տնային կալանք լինի, չգիտեմ ինչ լինի, ձեռնաշղթա հագցնեն էլեկտրոնային, որ տարածքում հանգիստ կայլի և հանգիստ լինեն, որ չի բացակայելու, բայց ամեն ինչից հետո, իհարկե դուք ճիշտ եք ասում, ես էլ եմ, չեմ ուզում դատարանների գործերի միջամտենք, չեք կարող միջամտել, բայց երբ որ անդադար նման որոշումներ են կայացվում, այ պատգամավորները ներկայացնում են ժողովրդին, կառավարությունն էլ է ներկայացնում ժողովրդին, մենք պարտավոր ենք ժողովրդի հարցերին պատասխանել։ Այսօր ինձ մի մարդ խնդրեց տալ հետևյալ հարցը, եթե այդ ծախսերը արվում են ու մարդիկ շարունակում են կալանավորված մնալ, եթե պաշտոն զբաղեցնող համայնքապետեր և այլն իրար վրա կրակում են, որից հետո իրենք չեն կալանավորվում, կրակողները չեն կալանավորվում, հարց, ինչու են կրակող, հանրային վտանգ ներկայացնող մարդիկ չեն կալանավորվում, իսկ ասում է 16 տարեկան երեխան միտինգին մի քիչ իրան վատ պահելու համար կալանավորվում է երկու ամս, հարցը չէ, որ պետք է մենք կարողանանք պատասխանել, մենք ասում ենք, դե մենք իրավունք չունենք դատարանների, դատավորների որոշումը մեկնաբանել, հա, այսպես չենք մեկնաբանում և կայացվում են ակնհայտ անարդար որոշումներ, ակնհայտ անարդար որոշումներ, հետո էլ որտեղ այդ մասին խոսենք, եթե ազգային ժողովում չենք խոսելու, ով է պատասխանելու այդ ակն, որտեղ որևէ դատավոր, որևէ ակնհայտ ապօրինի կայացված որոշման համար մեխանիզմ էլ չկա, որ ինքը պատասխան տա։ Շնորհակալություն դիտարկման համար, ես փորձեմ փաստերով ապացուցեմ, որ ձեր ասած կարծիքը շատ սուբյեկտիվ է, 4 ուղղություն վերցնեմ։ Առաջինը, ինչու են շատ խափանմամիջոցները, որովհետև նախկինում բազմաթիվ գործեր, որոնք երբևէ չէին բացահայտվում, երբևէ չէին քննարկվում, այսօր մեր իրավապահ մարմինները սկսել են ավելի շատ բացահայտել և ավելի շատ հանցագործություններ են ջրի երես դուրս գալի, այսպես ասած, դրա համար են ավելի շատ դատական որոշումներ, այսինքն երբ քրեաիրավական մեր մեխանիզմները, ինստիտուտները սկսում են կայարան, գործերի քանակը ավելանում են, գործերի քանակը ավելանալով բնականաբար ավելանում են նաև խափանման միջոցները, կլինի դա վարչական հսկողություն, տնային կալանք, թե գրավ։ Երկրորդը, ապացույց, որ դատարանը այսօր գործում է շատ անկախ, դա նաև, որ հենց մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներն են կալանավորվում։ Այսինքն այստեղ ես կամ առաջի կամ երկրորդ արդարադրության նախարարն եմ, որ այն նման հակափաստարկ եմ ձեզ բերում և կարող էի նստել այստեղ և ասել, ինչու է դատարանը նաև այնքան չի վախենում գործադիրից, որ նաև կալանավորում է մարդկանց, որոնք որ եղել և կան նաև մեր քաղաքական թիմում։ Երորդը, ես երևի թե առաջի նախարարն եմ այստեղ նստած, որին որ չեն մեղադրում, ինչու է գործադիրը ներազդուցություն ունենում, կարծում եմ, որ արդեն ակնհայտ է, որ գործադիրը, կառավարությունը երբեք որևէ դատավորին չի զանգում, չի ստիպում այս կամ այլ գործով որոշում կայացնել, և այստեղ մենք քննարկում ենք, ինչու է դատարանը այսպես որոշում կայացնում, այդ կարող եմ այս քննարկումից հետո իրար հետ նստենք, խոսենք, քննարկենք, բայց ես որպես
որպես գործադիր իրավունք չունեմ մեկնաբանել դատավորի որոշումը եւ ձեր կարծիքով կարող է լինի սխալ կալանավորում, իմ կարծիքով կարող է լինի ճիշտ կալանավորում, պարոն Վարդանյանը մեկ այլ կարծիք կարող է ունենալ, բայց այս օրենքը եւ միջազգային ստանդարտը նա է, որ դատավորը իր ներքին համոզմունքով ինքն է որոշում այս մարդը որտեղ գտնվի, տանը բրասլետով որպես տնային կալանքի, այսպես ասած պրոբացիայի շահառու, թե գրավ իր կիրառվի, թե գնա բանտ ժամանակավոր միջև իր նկատմամբ դատական վճիռ կայացվի։ Երրորդ ամենակարևոր արգումենտը հակափաստարկը, որ ես ունեմ, որ ինչու է մեր դատարանը անկախ եւ ինչու է այդպես գործում, դա հենց գործադիր իշխանության, նաեւ արդարադատության նախարարության գործերի պարտվելն է նույն դատարանում։ Այսինքն երբևէ չի եղել, որ գործադիրը գնա դատարան եւ մեծ գումարներ պարտվի, սա եւս մեկ ապացույց է, որ այսօր դատարանը անկախ է, շատ անկախ է։ Թե դատարանը լավ է գործում, վատ է գործում, դա արդեն այլ հարց է, իսկ գործիքակազմ, թե ոնց պետք է վերաբերվել այն դատավորին, այն դատարանին, որը ապօրինություն է գործում, դա կա կարևոր ինստիտուտ, կարգապահական վարույթի հարուցում։ Եթե որևէ գործով, որևէ քաղաքացի, պատգամավոր կողմ գտնում է, որ կա օրենքի խախտում, կա հնարավորություն միջնորդություն ներկայացնել ինձ կամ էթիկայի հանձնաժողով եւ վարույթի ընթացքում դուրս բերվի, տեսնենք թե մեղավոր կա թե չկա, թե դա իրականում սուբյեկտիվ ընկալում է եւ մարդ ուղակի դժգոհ է եւ իր նկատմամբ քրեական գործ է հարուցում կամ որևէ վարույթ է իրականացվում։ Շնորհակալություն։